Առաջիկա հերթական կամ արտահայտ ընտրություններին ձեր մասնակցության հավանականությունը միանշանակ ոչ չի մասնակցելու 9.8%-ը, միանշանակ ուրեմն հիմնականում ոչ 10.7%, միանշանակ այո 52.5%, հիմնականում այո 17.6%, չեն կողմնորոշվել 9%-ը։ Հիմա այստեղ ամենակարևորը, որ միանշանակ այո մասնակցելու է 52%-ը։ Նրան միանում է հիմնականում այո, այոն, որը 17.6 է, այսինքն մեծ քանակությամբ մարդիկ արդեն հասկանում են պատասխանատվության են զգացումը ունեն, որ պետք է անպայման մասնակցել այս ընտրություններին եւ ներկայացնել ապագայի Հայաստանի համար իրենց պատասխանատվությունը կրեն։ Հաջորդ հարցը, որը մենք նաեւ գտնում ենք, որ շատ կարեւոր էր այստեղ արդյունքների առումով, քաղաքական ուժերի եւ անհատների վերաբերյալ համապատասխան ուրեմն գնահատականները, որտեղ հիմնականում ներկայացված է հետևյալը, չեն կողմնորոշվել 38-40%-ը։ Այսինքն, սա, տեսեք, ասվում է նրա մասին, որ մենք հիմա հատուկ չենք ներկայացնելու ձեզ այն վարկանիշները, որոնք կան եւ կուսակցությունների եւ անհատների եւ անձերի, ինչու, որովհետեւ մենք ուզում ենք կրկնենք եւ ուզում ենք հաստատվենք, որ իսկապես այդպես էլ կա։ Բայց հավատացնում եմ, որ վարկանիշ կա եւ մեր ուժերի նկատմամբ եւ այլն, բայց հարցը դա չի։ Հիմա տեսեք, գլխավոր եզրակացությունը, որը մենք անում ենք այս հարցման այս արդյունքով, նաեւ որ չկողմնորոշվածների եւ մարդիկ, որոնք չգիտեն, դժվարանում են պատասխանել, դա 38-40% է։ Դա նշանակում է, որ այսօր քաղաքական ուժերը ունեն մեծագույն խնդիր բացատրելու իրենց այլընտրանքային մոտեցումները այս քաղաքականությանը, որը մենք իդեպ ասած պատրաստվում ենք անել հունվարի կեսերից հետո, անպայման հրավիրելու ենք մեծ հավաք եւ այդտեղ ներկայացնելու ենք մեր պատկերացումները, հատկապես արտաքին քաղաքականության եւ նաեւ ուրեմն անվտանգության համակարգի հետ կապված, որովհետեւ այսօր ժողովրդի մեր այս հարցման արդյունքը նույնպես մեզ հուշում է, որ մեր ժողովուրդը սպասում է կոնկրետ հարցադրումներ, թե ինչ եք դուք անելու, հասկացանք սրանք ինչ են անում, իսկ դուք ինչպես եք վարվելու, դուք ոնց եք դուրս բերելու երկիրը այս վիճակից։ Այսա կարևորագույն այն ուրեմն արդյունքն է, որը մենք ստացել ենք եւ չկողմնորոշվածների հետ կապված նաեւ ասեմ, որ մենք փորձ արեցինք հարցնել, թե հասկանալ որ միավորումը, որ քաղաքական ուժերի միավորումը իրենց կգոհացնի։ Այստեղ էլ է խայտաբղետ իրավիճակ։ Այսինքն էլի նորից 50%-ից ավելին չի այլ պատկերացնում, թե որ ուժերի միավորումը ճիշտ կլիներ, կարող էր այսպիսի ուրեմն այս իրավիճակում։ Այսինքն չեն տեսնում նաև ձգտումը քաղաքական ուժերի միավորվելու եւ դրանից ելնելով այսպիսի անորոշության մեջ են։